Փաշինյանը գրեթե ամեն օր Facebook-ով ձեռքով սրտիկ է ցույց տալիս։ Դուք դա ձեզ վերագրում եք և որքանով է լուրջ երկրի ղեկավարին նման բաներ անելը։ Իսկական էս նորմալ քայլ չի։ Դա ջղայնացնելու քայլ է, դա ժողովրդին շղվացնելու քայլ է, ժողովուրդ ուզում է, խե հիմա ուզում չեն ժողովուրդը լող շղվի։ Սա շղվում է։ Որ եկամ իմ տան գցում ա ղաթը լող ժողովուրդ, դες չեն իմանում ինչ ասեն, ինչ չասեն։ Ոչ։ Դու էդի շատ կտավատ անում ժողովրդին, հա։ Չի ասի, ինքն ինձ ինչ ա ճանաչում, որ ասի չասի։ Իրա ճանաչողներին կուղարկի երևի։ Դե ժողովրդին ա ուղարկում։ Ես իմ բաժինը չեմ վերցնում, այդ սրտիկը։ Ինչ ա ուղարկում։ Սրտիկ։ Ուր ա ուղարկում։ Ում ա ուղարկում։ Ժողովրդին։ Էս է, էս է, հա։ Ուզում ասի, որ ձեզ շատ եմ սիրում։ Կարող է եւի համար ա ուղարկում։ Ինչ իմանամ։ Ինչի, ինչ նպատակով է։ Ես դա միտքը, նպատակը չհասկացա։ Facebook-ով այդ սրտիկը ուղարկում ա ժողովրդին, ճիշտ ա անում։ Ինչ ա դա իրանից ներկայացնում այդ սրտիկը, կարա՞ք ինձ բացատրեք։ Դες է չգիտեմ, դուք պիտի Բա ես որտից իմանամ։ Ես այդ բաներից չունեմ, էս եմ սրտիկները։ Հա, բայց Իմը պոպոկոտրը չա սրտիկ, դե ով չի լինում իմը։ Չէ։ Չէ, իմ թոռնիկի սրտիկ չի ղրկեմ, Փաշինյանի ղրկած սրտիկը իմ ինչին ա պետք։ Չէ։ Ինքը խի ա ուղարկում։ Ինչի համար ա ուղարկում։ Որ լավ բանի համար ա ուղարկում։ Ժողովրդի մասին հեչ չի մտածում։ Պոեզի գիծ ա սարքում, չգիտես ինչեր անում։ Ինչի Իջևանի պոեզի գիծը չի աշխատում։ Էդ էլ հո իրանն ա։ Կարար վաղուց սարքեր։ Չէ, ինչ ուրախանալ, ոչ էլ պետք է, ոչ ուրախանում եմ, ոչ էլ տխրում եմ։